կարդալ, բայց հետո Երևանի պետական բժշկական համալսարան մեր խնդրանքը օգնությունն է վարչապետին, մեր խնդրանքը օգնությունն է պարոն վարչապետին, մեր առաջնորդին, որպեսզի այս հարցի հետ կապված, այս առաջացած խնդրին լուծում գտնվի, որովհետև հաստացի հիմա այսպես մի անլուծելի իրավիճակ չեմ ցանկանում ասել, բայց լուծումը այդպես հեշտ չգտնվող իրավիճակը, քանզի մեր երեքի առաջվա այդ ակցիայից հետո արդեն իսկ եղել է հանդիպում պաշտպանության նախարարության միաձուլված հանձնարարությունների միջև, մեր ռեկտորատի մասնակցությամբ, այսինքն մեր համալսարանի ղեկավարների հետ միասին, որից հետո պաշտպանության նախարարությունը արել է մի առաջարկություն իր կողմից, ըստ որի նրանք ասում են, որ օրենքի շրջանակներում, տվյալ օրենքի շրջանակներում բնականաբար արեկետումը կազմի դուրս եկել, արեկետման հնարավորություն, որպեսզի կլինիկական օրդինատուրա լուսավորեք, չեն կարող տալ, բայց այդ նույն օրենքի շրջանակներում նաև չկա ինտերնատուրա այդ հասկացողությունը, բայց նրանք կարողանում են ինչ-որ ձև այլ ընդհանուր տարբերակ առաջարկել ինտերնատուրայի համար, բայց նրանք կարող են համարժեք նաև տարբերակ առաջարկել կլինիկական օրդինատուրայի համար, այսինքն ինչ ճանապարհ են իրենք գտել դեպի ինտերնատուրա տանող, մենք էլ խնդրում ենք հիմա նրանց, որպեսզի նրանք տանեն այդ ճանապարհը կլինիկական օրդինատուրայի ճանապարհ, այսինքն դուք կարող եք տանել ճանապարհ. Նրանք ասում են, մեզ պետք չի կլինիկական օրդինատուր, մեզ պետք է ինտերնատուրայի, ինտերնատուրա անարտած ընդհանուր պրակտիկայի բժիշկ, որ մենք էլ հիմա պատրաստում ենք մեր առաջարկ փաթեթը, որպեսզի ներկայացնենք պաշտպանության նախարարությանը, որում նշվում է, այսինքն որում հիմնավորվում է մեր առաջարկը, ինչու կարելի է նաև ընդունելի դառնալ ձեզ համար, բայց այն տեղ ասում է, որ գիտեք, ճիշտ է, ինտերնատուրայում ուսանող դառնալ ընդհանուր պրակտիկայի բժիշկ, մեզ մենք այնտեղ ասում ենք, որ նաև նեղ մասնագիտական կրթություն ստանալուց հետո մենք նույն կերպ կարող ենք ծառայել զրամասի բուժկետներով, որպես լիցենզավորված բժիշկ, ինչպես նաև արդեն նեղ մասնագիտը կարող է ծառայել կլինիկական հոսպիտալներում։ Այս հարցի քննարկումները հիմա ընթացքի մեջ են, մենք մեր առաջարկ փաթեթ ենք պատրաստում, ուղղակի ստեղ արդեն հարցի ժամանակային առումով, այսինքն լուծելիության հարցի ստորակի շատ սուղ ժամանակ ունենա, որովհետև մենք գիտենք, որ ազգային ժողովը հունիսի 15-ին պաշտոնապես գնում է արձակուրդի, իսկ մեզ տեղյակ ենք պահել, որ այս հարցի լուծման տարբերակներից մեկը, այսինքն որը որ օրենսդրական փոփոխություններն է, եթե մենք չենք համաձայնվում ինտերնատուրային, ըստ օրենսդրական փոփոխություններ պետք է լինեն, այսինքն այդ օրենքի մեջ, օդվացի մեջ, այսինքն որ պետք է եզրույթ կամ դրույթ փոխի կամ ավելացվի, լրացում կատարվի, որի համար պետք է կառավարության որոշում և ազգային ժողովը որտեղ դուրսի ժամանակ այս ամեն ինչը ընդունի։ Ուղղակի ստեղ զուրս է ժամանակային սղության հարցն է, դրա համար մենք հիմա փորձում ենք համատեղել, այսինքն ճիշտ մենք նրանց հետ մի քանորից հանդիպենք, բայց այդ ընթացքում նաև ցանկանում ենք հասկանալ ինչ դիրքորոշումներ են մնացած մենք պաշտոնյաների այս հարցի վրա վերա։ Մենք տեղյակ ենք, որ պարոն Նիկոլ Փաշինյանը կրթության նախարարի ծնցել է, կրթության նախարարը մեզ հետ հանդիպել է հունիսի 3-ին երեկոյան հրապարակում, հրետակցիայից հետո մոտեցել է պարոն Արայք Հարությունյանը, պարոն փոխնախարարը, մեր պրոեկտոր ռեկտորը, այսպես մի փոքրիկ հանդիպում է տեղի ունեցել, որի ժամանակ պարոն Արայք Հարությունյանը հայտնել է, որ նա մեզ հետ է, մեր կողքին է, և ինքը կզրուցի պարոն Նիկոլ Փաշինյանի հետ, որից հետո մենք երեք տեղեկացել ենք, որ նրանք զրուցել են, պարոն Նիկոլ Փաշինյանը ասել է, պետք է լուծում այս հարցին հետոյի, բայց թե հստակ ինչ լուծում, այսինքն այն լուծումը, որը որ, այսինքն ես չգիտեմ հավանությունը տվել մեր դիրքորոշմանը պարոն Նիկոլ Փաշինյանի, թե մեկ այլ լուծման մասին խոսքը, այդպիսի հստակ ինֆորմացիա դեռևս չկա։ Երևակայ այս կնե այս փուլում է դեռևս հարցը, ուղղակի հարցի այս լուծման մեր տարբերակը այնքանով է, մենք այսինքն մեր առաջարկը այնքանով է նաև ընդունելի, որովհետև ես ամեն ինչ, այսինքն համաձայնությունը է գալիս մեր համալսարանը, մեր ղեկավարությունը, համաձայնությունը նաև այսինքն համաձայնությունը է գալիս մեր կրթության նախարարությունը, այստեղ այսինքն
պաշտպանության նախարարության հետ է նույն մեր արդեն այս առաջարկ դիմի փաթեթների հետ մեր համաձայնության գալ, որտեղ նրանք իրենց ինտերնատուր այս տարբերակն են առաջարկում, այլընտրանք ասենք քաղաքի իրավական պայմանագրի ստորագրության պետք է ստորագրենք ինչ-որ մի քաղաքի իրավական պայմանագիր, ես թվում եմ համաձայնվում ենք ես այս կետերին, որպեսզի գնանք որպես շարքային, հետագայում նաև որպես մեկ տարի շարքային ծառայել ենք, սովորում ենք այդ ընթացքում ինտերնատուրա և հետագայում արդեն 2 տարի որպես ծառայում ենք ընդհանուր պրակտիկայի ուժի բանակում, մենք էլ ասում ենք, եթե հնարավորություն կա այս ամբողջին, կտրով նարածում տվեք նաև զրկական օրդինատորը նույն կերպ անցնենք, և արդեն ծառայել որպես նոր մասնակից, եթե պետք լինի, ասիք այդ ամեն ինչ ավելի ճկուն կարող լինի, ասիք եթե մենք պետք կարող ենք լինել նաև զորավասային բուշկետներում, գլի բուշկետում տանում պաշտություն, անհրաժեշտ և այս դեպքում մենք կարող ենք լինել հոսպիտալներում. Սա է մեր ցանկությունը, սա է մեր խնդրանքը, որը նույնպես համարժեք է իրենց առաջարկած տարբերակով։ Մենք այդ բոլոր առարկաները անցել ենք ռազմական անկյունում և մենք պատրաստվել ենք, մենք հիմա կլինիկական օրդինատուրայի կամ ինտերնատուրայի ժամանակ ոչ մի ռազմական պատրաստություն չենք անցնում։ Հիմա օրենքով, եթե մենք անցել ենք այդ պատրաստությունները, մենք պետք է զորակոչվում ենք որպես սպահ։ Հատկությունը այնտեղ է, որ եթե մենք զորակոչվում ենք որպես սպահ, մենք ունենք իրավունք ունենք կատարելու տեսական բժշկական գործունեություն, մենք չունենք իրավունք կատարելու պրակտիկ, որովհետև մենք չենք վերջացրել մեր կլինիկական օրդինատուրան։ Այս հարցն այն կա։ Այստեղ մի փորձեմ այսպես հստակեցնել, որպեսզի ավելի բան լինի, այստեղ ներառվածն է, որ ըստ սոլիդ օրենքի 11.2-ին մենք ենթարկվում ենք այդ դիտին, հետևանքը որ մենք ավարտելով այս 6 տարին, այսինքն մեր այս շրջանն ավարտելով, ստանում ենք սպայի կոչին զինակոչվելուց հաստացի, բայց որպես բժիշկ մենք չենք կարող պրակտիկից չենք կարող աշխատել, քանզի լիցենզիաներից ստանում է բժիշկը, հետ բուական բարձրագույն կրթություն հասնելուց։ Հետ բուական բարձրագույն կրթություն համարվում է ինտերնատուրան կամ կլինիկական օրդինատուրան։ Հիմա այստեղ է արդեն անհամաձայնության, այսինքն այդ եզրը այստեղ չեն կարող գտնել։ Պաշտպանության նախարարության առաջարկը ինտերնատուրա, մեր պահանջը այնպեսից եղել է, որ կլինիկական օրդինատուրա։ Ենք ասում ենք տարակետում չկա, մեզ տարակետում չկա մեր ինտերնատուրը այդ հասկացողությունն է, ուղղակի իրենք հիմա տարբերակ են գտել, մենք ենք ասում ենք դրան համարժեք, կլինիկական օրդինատուրա են հնարավորություն տվեք մեզ։ Իսկ ինչ կլինի, եթե մենք չհամաձայնենք, սա ինձ թվում է ամենա այսպես ասեմ անհասկանալի իրավիճակն ասեմ, քանզի եթե մենք չենք համաձայնում ինտերնատուրային, մենք չենք համաձայնում կլինիկական օրդինատուրային, այստեղ արդեն լինում է այնպես, որ մենք ստանում ենք սպայի կոչում, ըստ օրենքի ստանում ենք սպայի կոչում, բայց մենք իրավունք չենք ունենում բուժել։ Հասկանում եք, այսպես մի ընդգնում եք ծառայության, չգիտենք ինչ ենք անում։ Այո, այս ինչ անելու հաստա։ Մենք սպայական այդ կոչումը արդեն վաստակում ենք, տեսական բժշկության մենք կարող ենք զբաղվել։ Այս բանակին տեսական բժշկությունը հաստատ կարող է հավատացնել ու դեզ, եթե այսօրվա պայմաններում, բոլորս էլ գիտենք, որ մարդկային առումով ռեսուրսներով պետք է արգեսնել բանակին, ես թվում է կարելի է ամենառացիոնալ տարբերակները, դեռ նոր օպտիմալ տարբերակները, դեռ առաջացած հենց դա, այսինքն եթե մենք այնպեսի օպտիմալ տարբերակ կտրենք, որ մենք հենց այդ տարբերակը որպեսզի չմենանք անգործության մատնվենք այնտեղ, եկեք մենք հնարություն տվեք, որպեսզի մենք դառնանք բժիշկ, եւ մենք մաքսիմալ կետը գնանք ծառայության։ Այլ ոչ թե մենք հիմա չհամաձայնենք ինտերնատուրային պարագայով, որ դուք կարող եք մեր կլինիկական օրդինատուրան մեզ առաջարկել, եւ մենք այսպեսի մի միջանկյալ դիտ գրավենք բժշկի և շարքային զինվորում կերենք ստորեցվան, բայց չի մորենք ինչ ենք հարմի ուտեղ։ Տեսական բժշկության ու ուղյաղում, բայց ինչպես ասաց։ Նա ինչ է էլի, ինչը որ արելի այս պարագայի մի թարցին ուծում այս պիրկեզ էկես տան ու կիչ թումը բոլոր սորմուս խարկեր։ Ումի բանը նշում ես, մեզ առաջարկել են, որ մենք շարքային զորակոչվենք, նոր մեզ գործող ենք, ռազմավարաբժշկական ֆակուլտետ, որ մենք այնտեղ ասնենք ինտերնատուրա։ Այդ իրանց առաջարկն է հակասում օրենքին, որովհետև մենք չենք կարա շարքային զորակոչվենք, որովհետև օրենքը դրված է, որ եթե անցնում ենք զինվորական պատրաստություն,
մենք պետք է սպայք, կրծես սպայական հանձնակազմ ենք։ Դե մեր առաջարկությունը սկզբից եղել է, որ մենք կլինիկական արդինատուրը անցնենք, ինչպես նշեցին ընկերները, հանդիպել ենք կրթության նախարարի հետ, ռեյքի պրոյեկտի, լիազոր բան պաշտպանության փոխնախարարի հետ և կրթության նախարարության լիազորված անձի հետ։ Քննարկում է եղել, որ կլինիկական արդինատուրան ընդունվի, բայց իրենք ինչպես նշեցին, ինտերնատուրան առաջ քաշեցին ու տեսական բժշկություն առաջարկեցին, որ մենք զբաղվենք տեսական բժշկությամբ, բայց մենք ուզում ենք կլինիկական արդինատուրա, ու հիմա, քանի որ հարցը չլուծված իրավիճակում է, մենք պահանջում ենք մեր վարչապետի հանդիպում, ինչպես ինքնանշել, ամեն հարց, որ մենք ունենք ինչ-որ հարցեր, մենք դիմենք իրան, ոչ թե ինչ-որ անհնազանդությունների իրականացնենք։ Հիմա մեր խնդրանքը պարոն վարչապետին, ընդամենը մեզ տրամադրի մոտ 10-15 րոպե, որպեսզի մենք մեր առաջարկություններով դիմենք իրեն ու ստանանք իրենից սպառիչ պատասխան։ Այս ամեն ինչի մեջ մենք գիտենք պաշտպանության նախարարության լիազորված անձանց, մենք ասացին, մեր համալսարանը նույնպես մարդիկ, ովքեր մեզ որպես այսնայժմ այդ բժիշկ պատրաստել են, բանակին բժիշկներով համալրել են անձնակազմը, նրանք նույնպես մեզ հետ համակարծություն են, երերեք հոսակցությանած, ընկերները վեքսերը նշել, որ նրանց դիրքորոշումը, մեր ղեկավար մարմինների դիրքորոշումը մեզ հետ համակարծիքին, այսինքն նրանք ներկայացնում են, նրանք մեզ հետ միակարծիքին, այսինքն լիովին համաձայնում են մեր առաջխաշած դիրքորոշմանը։ Պաշտպանության նախարարությունը դիրքորոշումը որպես հետ արեց, և հիմա սպասում մեր առաջարկներ։ Մենք մեր առաջարկը հիմա ասում դիմում այդ պատկերի այդ առաջարկները պատրաստում ենք, որպեսզի ներկայացնենք պաշտպանության նախարարությունը, այսպես զուտ ուղղակի ժամանակային առումը, այսինքն ժամանակահատված հաստատություն։ Այդ ու հիմա դժվար իրավիճակը էլ հասկանում եք, ժամանակը կարճ է, բայց ընթացքը ինքը կարող ավելի երկար տևի, այսինքն եթե վերջնական անգամ համաձայնության գանք, ստեղ արդեն ուղղակի ժամանակը կավա մեզ, այսինքն ժամանակը սկսելա մեր դեմ աշխատել։ Հիմա սա է ամեն միակ անհանգստությունը, որպեսզի ցանկանում ենք հարցին այսպես ռադիկալ արմատական վերաբերում տալ, որովհետև մենակ մենք չենք, որ այս տարի, այսինքն այս հարցով կան ստեղ 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ ուսեցիններ են, 6-րդ, 7-րդ ուսեցիններ են այս տարվա, այս ամեն ինչը վերաբերում մեզ հենց այս տարի, այսինքն մոտակա ժամանակ մեզ 4-րդ, 5-րդ ուսեցիններ են մասնավոր հենց հանրապատասխանել այլ հաջորդ և ուսուցիչ տարի է։ Ինչպես նաև այս տարի 5-րդ կուրս ստորական մանրիտավաներն ավելաբերում մեզ ամեն։